Ոստիկանությունը շարունակում է ապօրինի ծառայատումների դեմ պայքարը, յուրաքանչյուր նոր դեպք արձանագրելիս իրազեկում հասարակությանը, ինչը նույնպես զգոնության կոչ է։ Օգոստոսի 29-ին ժամը 7-ի սահմաններում ոստիկանության Գուգարքի բաժնի Պարեկապահակետային ծառայության դասակի ծառայողները Վահագնազոր գյուղի հարակից անտառից աշխատող բենզասղոցի ձայն էին լսել։ Իսկ ավելի ուշ արդեն անտառում ոստիկանները նկատեցին, թե ինչպես է մի տղամարդ բենզասղոցով կանգուն ծառհատում։ Կատարվածի հանգամանքները պարզելու համար նա հրավիրվեց ոստիկանության Գուգարքի բաժին։ Պարզվեց, տղամարդը Վահագնազոր գյուղի բնակիչ է, 39 տարեկան և առանց համապատասխան փաստաթղթի ապօրինի հատել է 2 կանգուն ծառ։ Փայտանյութնի պահ է հանձնվել Վանաձորի անտառտնտեսությանը, նշանակվել է մասնագիտական ստուգում։ Փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։